Robot աղջիկը Հոնգ Կոնգում Geminoid F անունով ռոբոտ աղջիկը հանդես է եկել համերգով։ Նա պատրաստվել է Ճապոնիայի Օսակիի համալսարանում Հիրոշի Իշիգուրոյի ղեկավարությամբ։ Վերջինս ավելվախ ստեղծել է անդրոիդներ, որոնք արժեն 1,200,000 $. Geminoid F ավելի էժան է, ընդամենը $110,000. Ռոբոտ աղջիկը կարողանում է ժպտալ, բացել և փակել բերանը, թաղել աչքերը, երբեմն էլ այնպիսի տպավորություն է թողնում, կարծես մտածում է, նա նույնիսկ կարողանում է խոսել, երգեր, ձայնագրություններ կարդալ, կամ կրկնօրինակել մարդկանց ձայներ։ Geminoid F-ը հագեցած է 12 ավտոմատացված բռնակներով, որոնք աշխատում են օդի ճնշման տակ, որն էլ թույլ է տալիս նմանակել մարդկային դեմքի 65 արտահայտության։ Նշենք նաև, որ պրոֆեսոր Իշիգուրոն մշակել է մարդանման ռոբոտներ, այդ թվում իր կրկնօրինակը։ Գիտնականները կարծում են, որ կգա մի օր, երբ մարդիկ չեն կարողանա ռոբոտին տարբերել իրական մարդուց։